Քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված պետական նպաստների մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյան։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Հարգելի խորհրդարան, ձեր քննարկմանը ներկայացվում պետական նպաստների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Ներկայացվող նախագծով առաջարկում ենք խնամքի նպաստ նշանակել Հայաստանի Հանրապետություն բնակության վայրի հասցեով հաշվառում ունեցող եւ մինչեւ 2 տարեկան երեխա խնամող ծնողին անկախ հաշվառման վայրից եւ վարձու աշխատող հանդիսանալու հանգամանքից։ Օրենքի գործողությունը տարածվելու է հունվարի 1-ին, 23 թվականի հունվարի 1-ին եւ դրանից հետո ծնված երեխաների մասով, ընդ որում վարձու աշխատողների եւ գյուղաբնակ ծնողի համար գործող օրենսդրական կարգավորումները գործելու են, եթե երեխան ծնվել է մինչեւ 23 թվականի հունվարի 1-ը, իսկ գյուղաբնակ ծնողի դեպքում նաեւ, եթե դիմումը ներկայացվել է մինչեւ 23 թվականի դեկտեմբերի 31-ը։ Նախագծով առաջարկում է սահմանել, որ խնամքի նպաստի չափը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը խնամքի արձակուրդում գտնվող ծնողին նվազագույն ամսական աշխատավարձի մասին օրենքով սահմանված նվազագույն աշխատավարձի չափի նկատմամբ տոկոսային կապով, իսկ խնամքի արձակուրդում չգտնվող ծնողին խնամքի արձակուրդում գտնվող ծնողի համար սահմանված չափի 85%-ը չգերազանցող չափով։ Խնամքի արձակուրդում գտնվող գյուղաբնակ ծնողին խնամքի նպաստ կվճարվի խնամքի արձակուրդում գտնվող եւ չգտնվող ծնողների համար սահմանված չափերի հանրագումարի չափով։ Պահպանելով գործող կարգավորումներով սահմանված խնամքի նպաստի իրավունք տվող հիմնական պայմանները եւ ժամկետները, նախագծով առաջարկում է վերանայել խնամքի նպաստի իրավունքի իրացման մյուս պայմանները, դրանք չփոխկապակցելով աշխատանքից ազատվելու կամ բնակության վայրը փոխելու հետ։ Արդյունքում 23 թվականի հունվարի 1-ին եւ դրանից հետո ծնված երեխաների ծնողներին նշանակվելու է խնամքի նպաստ անկախ բնակության վայրի հասցեից։ Այսինքն՝ ի տարբերություն գործող կարգավորումների խնամքի նպաստ նաև կնշանակվի նաև քաղաքաբնակ չաշխատող մայրերին։ Բյուջետային հատկացումների մասով կարող եմ տեղեկացնել, որ 22 թվականին նախատեսված է եղել պլանային 9.35 միլիարդ շուրջ միջոց այս հոդվացի համար, եւ այս փոփոխության հետևանքով 23 թվականին ուրեմն կծախսվի, պլանավորված է, որ կծախսվի ավելի քան 20 միլիարդ դրամ, ինչը ավելի քան կրկնակիով բարձրացվել է հատկացման չափը։ Այսքանը, շնորհակալություն։ Եթե ժամանակ ունեմ, այո, ունեմ։ Առաջինից երկրորդ ընթերցման շրջանակներում իրավական տեխնիկային վերաբերող մի քանի առաջարկներ ենք ներկայացրել, որը ներկայացրել ենք ուրեմն հանձնաժողովի նիստին, ինչը հավանության է արժանացել հանձնաժողովի կողմից։ Խնդրում եմ պատեհ պահին նախագծին կողմ քվեարկել։ Շնորհակալություն։